Սիրելի արվեստասեր բարեկամներ, կրկին ողջույն, և ես կրկին գտնվում եմ Նիկոլայ Նիկողոսյան պատկերասրահում և շարունակում եմ զրույցները Նիկողոսյանի ժամանակակից արվեստագետների նրա մտերիմների մասին։ Այսօր խոսքը լինելու է Խաչատուր Իսկանդարյանի մասին, մի շատ նվիրական անձնավորություն, ով Նիկողոսյանի և իր ընտանիքի մտերիմ ընկերն էր բազում տասնամյակներ շարունակ, և որին Նիկողոսյանը մի առանձնահատուկ սիրով և քնքշանքով էր վերաբերվում։ Պետք է ասել, որ երկու արվեստագետները շատ են միմյանց պատկերել։ Նիկողոսյանը նկարել է Իսկանդարյանին, իսկ Իսկանդարյանը քանդակել Նիկողոսյանին, և իրենց այդ ստեղծագործություններում կարծես էլ ավելի է խտացել երկու արվեստագետ ընկերների փոխադարձ ջերմությունը, երկու արվեստագետների մասնագիտական կապը և իհարկե անձնական ընկերությունը։ Ես հիշում եմ, երբ Խաչատուր Իսկանդարյանը մի քանի տարի առաջ հեռացավ կյանքից, Նիկողոսյանը դեռ ողջ էր, արդեն հարյուրամյակներին էր մոտենում, ինչպիսի խոր վշտով նա ընդունեց այդ լուրը։ Այսօր նրանք երկուսն էլ արդեն հուշ են դառել մեր համար, և մենք այսօր իրենց մասին, իրենց ստեղծագործության մասին խոսելիս անդրադառնում ենք այն ժամանակաշրջանին, որը իրենք ապրեցին և որը այս կամ այն կերպերով փորձեցին արտացոլել իրենց ստեղծագործության մեջ, հատկապես ժամանակի արտացոլման և ինչ-որ առումով վավերագրման այս միտումը շատ ցայտուն է Խաչատուր Իսկանդարյանի ստեղծագործության մեջ, որի մասին մենք կզրուցենք։ Ամենասկզբին անդրադառնալով 1923 թիվ Երևան, ուր ծնվում է Խաչատուր Իսկանդարյանը, նրան կոչում են բնիկ երևանցի։ Այո, այսօր երևանյան մտավորականության մեջ շատ բարկահամ վեճեր են հաճախ բռնկվում այդ բնիկ երևանցի հասկացության շուրջ, բայց Խաչատուր Իսկանդարյանի պարագայում անվերապահորեն կարել է հենց այդպես ասել, ոչ թե միայն այն պատճառով, որ նա ծնվել և ամբողջ կյանքն անց է կացրել Երևանում, այլ որովհետև ուղնուցուցով սիրել է և ըմբռնել է Երևանը և իր ստեղծագործությունները, որոնք նվիրված են հին Երևանին, մենք այսօր կդիտենք, հենց այդ հին Երևանի համնուհոտն են արտահայտում։ Խաչատուր Իսկանդարյանը պատկանում է հետպատերազմյա կամ այսպես կոչված ձնհալային արվեստագետների սերնդին, և այդ սերնդի ասպարեզգալը համընկավ Երևանում Գեղարվեստաթատերական ինստիտուտի, այսինքն առաջին պրոֆեսիոնալ բուհի հիմնադրման հետ։ Սակայն, մինչև իր պրոֆեսիոնալ կրթությանը անցնելը, պետք է հիշատակել անպատճառ Պիոներ պալատը։ Պիոներ պալատ հասկացությունը այսօր երևի թե երիտասարդներին, երեխաներին անծանոթ մի բան է, իսկ խորհրդային անցյալ ունեցող մեր նմաններից համար շատ ծանոթ մի հասկացություն է։ Պիոներ պալատները դրանք ըստ էության գեղարվեստական խմբակներ էին դպրոցահասակ երեխաների համար, և մենք մի տեսակ վերապահումով ենք մոտենում Պիոներ պալատ հասկացությանը, որովհետև այնտեղ դասավանդվում էր տախտկալի ակադեմիական մեթոդներով, այնտեղ նույնպես պրոպագանդվում էր խորհրդային քարոշչությունը և այլ և այլ, բայց տեղի ունենում շատ զարմանալի բան, որ այդ Պիոներ պալատում Սամվել Մանասյանի քանդակագործական խմբակում ծնվում են մի շարք շատ նշանավոր հայ քանդակագործներ, այդ թվում հենց Խաչատուր Իսկանդարյանը։ Նրա այդ մեկտեղ այդ խմբակը ավարտել են այնպիսի նշանավոր վարպետներ, ինչպիսիք են Երեմ Վարդանյանը, Ղուկաս Չուբարյանը, Արշամ Շահինյանը, Սարգիս Բաղդասարյանը, շատ ուրիշներ։ Եվ ի դեպ Արա Սարգսյանը հայ քանդակագործության ռահվիրաներից մեկը, շատ բարձր է գնահատել ժամանակին այդ խմբակի գործունեությունը։ Այնուհետև Խաչատուր Իսկանդարյանը սովորել է Գեղարդ տեխնիկումում, որը այսօրվա հայտնի Թերլեմեզյանի անվար գեղարվեստի ուսումնարան է, և արդեն հնարավորություն է ունեցել ընդունվելու Երևանում նոր բացված գեղարվեստաթատերական ինստիտուտը։ Այն հիմնադրվեց այստեղ հենց պատերազմի ավարտին 45 թվականին, ինչպես գիտենք Արա Սարգսյանի ջանքերով, և նա ավարտեց 51 թվականին։ 51-53 թվականների ավարտածների սերունդը նշանավոր է հենց նրանով, որ
Ամբողջ խորհրդային միությունում մեկնարկեց ծնհալը 56-ին, ինչպես գիտենք, տեղի ունեցավ ԽՄԿԿ 20-րդ համագումարը, որով վերջ դրվեց ստալինիզմին եւ արվեստի ասպարեզում նույնպես որոշակի փոփոխություններ տեղի ունեցան, ազատականացման միտումներ եւ այլն։ Այդ իսկ պատճառով մենք այս երանգը կոչում ենք կամ հետպատերազմիա, կամ ծնհալային։ Խաչատուր Իսկանդարյանի քանդակագործությունը հայ քանդակի պատմության մեջ ունի մի շատ կարևոր բնորոշ առանձնահատկություն, որով հենց նա նշանավորվում է եւ պատմականացվում է։ Դա այն է, որ ի տարբերություն շատ-շատ խորհրդային քանդակագործների, Խաչատուր Իսկանդարյանը առավելապես դրսևորվեց մանր պլաստիկայի ասպարեզում։ Հասկանալու համար, թե ինչու է սա կարևոր, պետք է հասկանալ, թե ինչ էր առհասարակ քանդակագործությունը խորհրդային իրականության մեջ։ Իսկ քանդակագործությունը բարձր արվեստներից կարևորագույն էր, որը իր մոնումենտալ, այսինքն հուշարձանային ձևաչափի մեջ արտացոլում էր խորհրդային պրոպագանդան։ Մենք գիտենք, որ առհասարակ խորհրդային եւ մասնավորապես 20-րդ դարի հայ քանդակագործությունը, արևելահայ քանդակագործությունը, այսպես ասած, կամ խորհրդահայ զարկ է տրվել հենց այդ Լենինյան մոնումենտալ պրոպագանդայի ծրագրի շնորհիվ, եւ այստեղ նաեւ շատ մեծ դեր էր խաղում կոնյունկտուրայի մտայնությունը, եւ շատ արվեստագետներ, քանդակագործներ ձգտում էին գնալ քանդակի բաժին, որովհետեւ դա իրենց հետագայում կարիերայի կերպման լայն ասպարեզ էր տալիս։ Ես չեմ ուզում սրանով ասել, որ մոնումենտալ ասպարեզում ենք չունենք լավ քանդակագործներ, սա մի առանձին թեմա է, ոչ հայկական մոնումենտալ քանդակագործությունը խորթային շրջանում ի դեպ ի տարբերություն այսօրվա մոնումենտալի շատ ավելի արվեստալի էր, տաղանդավոր էր եւ այլ, բայց Խաչատուր Իսկանդարյանը այլ էր։ Մի գուցե սա պայմանավորված է նաև իր անձնային հատկանիշներով։ Ես Երջանիկ առիթ եմ ունեցել արդեն տարեց Վարպետի հետ շփվելու, ի դեպ մեզ ծանոթացրեց հենց Նիկոլայ Նիկողոսյանը։ Նա վերին աստիճանի մեղմ անձնավորություն էր, պարս, բարի, անբռնազբոս, բացարձակ չուներ ամբիցիաներ եւ ըստեյության շատ ինքնաբավ արվեստագետ էր։ Եվ իր բավարարվածությունը տեսնում էր մանր ֆորմատի մեջ, որտեղ նա կարող էր լիովին արտահայտել իր սերը, իր զգացմունքները, չէ՞ որ մանր պլաստիկան դա ավելի կամերային եւ ինտիմ ձևաչափ է ի տարբերություն մոնումենտալ քանդակագործության։ Եվ տեխնիկական առումով, երբ մենք խոսում ենք մանր պլաստիկայի մասին, ակամա հիշում ենք 17, 18, 19-րդ դարերի եվրոպական եւ ռուսական արվեստում շատ տարածված ճենապակե արցանիկների ավանդույթին, որը խորթային ժամանակներում նույնպես շատ տարածված էր Հայաստանում նույնպես։ Սա կապված էր այդ քաղքենի միջավայրի եւ բուրժուական բարքերի հետ, և շատ կարևոր է և շատ դժվար է մանր պլաստիկայի ասպարեզում ստեղծագործող քանդակագործի համար մի կողմից զերծ մնալ այդ պարզունակությունից, պրիմիտիվությունից, սյուժետային պատմողականությունից և այդ քաղքենիական ճաշակից, բայց միևնույն ժամանակ մնալ այդ փոքրիկ ինտերիերային ֆորմատին հավատարիմ։ Խաչատուր Իսկանդարյանին սա լավագույնս հաջողվել է։ Անդրադառնալով Վարպետի ստեղծագործական ուղու ամենասկզբին, պետք է գնանք 1957 թվական։ Այս թվին նա ստեղծեց իր առաջին շատ նշանավոր եւ գնահատված մանր քանդակաշարը, որը կոչվում է «Պարողներ»։ Այստեղ պատկերված են տարբեր ազգությունների իրենց էթնիկական, էթնոգրաֆիկ առանձնահատկություններով հագեցած պարողների ֆիգուրներ, ասենք հնդկացին է, չինացին է, բիրմացին է, հայն է, եւ 57 թվականին հենց ստացվեց այնպես, որ համընկավ այս քանդակաշարի ստեղծումը Մոսկվայում կայացած առաջին ծնհալային խոշոր իրադարձություններից մեկի հետ, դա
համաշխարհային երիտասարդական փառատոնն էր, եւ Խաչատուր Իսկանդարյանը մասնակցեց այդ փառատոնի շրջանակներում ցուցահանդեսի, ներկայացրեց այս նկարաշարը, բավական ճանաչում համբավ եւ ընդունելություն վայելեց, եւ հնդկացու արցանիկը հենց այդ ցուցահանդեսից Խորհրդային Միության գեղարվեստական ֆոնդը գնեց։ Այդ փառատոնի հետ կապված պետք է ասել, որ դրա իմաստը ինչ էր։ Խորհրդային Միությունը բացվել էր աշխարհի առաջ, արդեն դեմոկրատիզացիայի և ազատականացման ինչ-որ նշույլներ էին դրսևորվում երկրում, և խրախուսվում էր երիտասարդների, տարբեր երկրների երիտասարդների կապը, փոխհարաբերությունները և այլ, այս ամենը բնականաբար իշխանության հսկիչ աչքի ներքո, բայց սա չի կարևորը, կարևորն այն է, որ հենց այդ քանդակաշարի թեման, այսինքն խորհրդային մարդու համար էկզոտիկ թվացող այլ ազգիների այդ էթնիկ առանձնահատկությունները պատկերելը, միանգամայն ընթերցվում էր այդ երիտասարդական միջազգային փառատոնի կոնտեքստում։ Այս քանդակաշարի մյուս երկու արցանիկները, չինացու և բիրմացու արցանիկները գնեց Հայաստանի ազգային պատկերասրահը, իսկ մեկը գտնվում է արդեն ընտանեկան հավաքածուում։ Երբ ասում ենք Խաչատուր Իսկանդարյան, անմիջապես հիշում ենք հին Երևան, մի արքետիպ, մի հուշ, մի երազ, որը դրոշմված է բոլորիս պատմական հիշողության մեջ, հին քրոնիկայի ֆիլմերով, լուսանկարներով, բայց ահավասիկ Խաչատուր Իսկանդարյանը կարողացել է նույն այդ պատմական քրոնիկայի ժանրին մոտ ստեղծագործությունները իրականացնել քանդակի միջոցով։ Սա շատ բարդ է քանդակի համար, մասնավորապես բրոնզաձույլ քանդակի համար, որովհետև բրոնզը կարծր նյութ է, մինչդեռ սյուժետային պատմողական թեման շատ դժվար է այդ նյութով և այդ ժանրի մեջ իրականացնելը։ Խաչատուր Իսկանդարյանը սա էլ կարողացել է անել շատ հետաքրքիր կերպով, և միտքս է գալիս համեմատությունը լուսանկարչության հետ։ Այսօր կարիք չկա դիմել բարձր արվեստի այս կամ այն ձևին, լինի դա գեղանկար կամ քանդակ, անդրադառնալու համար վավերագրականությանը, պատմականությանը, իսկ նախորդ դարում, թեպետ և լուսանկարչությունը բավական արդեն տարածում ուներ, բայց ոչ այնպիսին, ինչպիսին, որ այսօր է։ Այսօր բավական է մտնել ինտերնետ, գուգլել և ցանկացած պատկեր, ցանկացած թեմա, ցանկացած կերպար հանրահայտ մարդ կարող է քո էկրանի վրա արտացոլվել։ Մինչդեռ, երբ Խաչատուր Իսկանդարյանը ստեղծագործում էր, այնուամենայնիվ կերպարվեստը այդ վավերագրականության գործոնը դեռևս պահպանում էր, իր բոլոր գեղարվեստական, հոգևոր և այլ հատկանիշների հետ միասին։ Երևանի հին թաղերը, փողոցները, մարդիկ, պարզ հասարակ մարդիկ և մտավորականներն իհարկե, կոշկակարը, դանակ մկրած սրողը, թերթի կրպակը, հերթ կանգնած մարդիկ, լարախաղացներ և այլ, և այլ, և այլ, այնպիսի սիրով և այնպիսի քնքշանքով է այս ամենը պատկերել Իսկանդարյանը, որ երբեմն նույնիսկ ինչ-որ հումորի, գրոտեսկի և այլաբանության ելևէջներ են նկատվում այս քանդակներում։ Իսկանդարյանի մանր պլաստիկայի շարքին պետք է նաև դասել արվեստի մարդկանց, պատմական գործիչների փոքրիկ արցանիկները։ Ես ուզում եմ այստեղ հատկապես շեշտադրել մի արցանիկ, որը ինձ անձամբ անչափ գրավեց, դա Լիդիա Դուրնովոյի կերպարն է։ Ով էր Լիդիա Դուրնովոն։ Եթե դուք այսօր մտնեք Հայաստանի ազգային պատկերասրահ, երկրորդ հարկ, որմնանկարների բաժին, դուք կտեսնեք հսկայածավալ հայկական եկեղեցիների որմնանկարներից արված պատճեններ։ Սրանք կարևորագույն
գործեր են, որոնք իրականացրեց Լիդզե Դուռնովուն խորհրդային տարիներին, նա հրավիրվեց Հայաստան, երկար տարիներ մնաց, ապրեց այստեղ, ուսումնասիրեց հայ միջնադարյան արվեստը, ճարտարապետությունը, քանդակագործությունը, հատկապես որմնանկարչությունը, և նա առաջինն էր, ով կատարեց այս շատ նվիրյալ աշխատանքը, պատճենահանեց մի շարք որմնանկարներ հայ եկեղեցիներից, և այդպիսով դրանք այսօր շատ ավելի մատչելի են, ու նաև որպես վավերագրական նյութ պահպանվում են Հայաստանի ազգային պատկերասրահում, բայց տեսնենք Իսկանդարյանի կերտած այս արձանիկը, մի ծերկին գլխահակ նստած արդեն երևում է, որ նա տարեց է, շատ պարզ, շատ հասարակ, այդպիսին կարող է լինել մեզանից յուրաքանչյուրի տատիկը, և միայն իմացողը կիմանա, որ այս ծերունազարդ կնոջ կերպարում թաքնված է մի հսկա գիտնական, որը մեծ առաքելություն է կատարել հայ արվեստաբանության մեջ։ Այսօր այնքան մտերմիկ և հարազատ են թվում ճանաչված հայ արվեստագետների կերպարները, որոնց կերտել է Խաչատուր Իսկանդարյանը, նրանց շարքում իր ուսուցիչ Սուրեն Ստեփանյանը, իր ընկեր Նիկոլայ Նիկողոսյանը, ճանաչված քանդակագործ Գրիգորի Կեպինովը, Գաբրիել Գյուրջյանը, Բարդուղ Վարդանյանը, Արամիկ Ղարիբյանը, Ռաֆայել Շիշմանյանը, Սարյանը, Արմինե Կալենցը, Լիդզե Դուռնովուն, ինչպես ասացինք, և շատ ուրիշներ։ Շատ հետաքրքիր է, որ այս փոքրիկ կամերային ձևաչափի մեջ Իսկանդարյանը ընդգծում է շատ բնորոշ տարեր, օրինակ այս արձանիկը կարելի է ճանաչել միայն պատկերվողի գլխարկից, առանց իմանալու նախապես, թե ով է սա։ Իհարկե սա Գաբրիել Գյուրջյանն է, ով ինչպես հայտնի է բազմաթիվ լուսանկարներից էլ, մենք այսօր նրան ճանաչում ենք այդ շատ բնորոշ հասակով, որ նա միշտ կրում էր։ Իսկանդարյանի աչքից այսպիսի մանրամասներ չեն վրիպում, և նա կարողանում է շատ մտերմիկ կերպով մեզ հասցնել դա, բայց արվեստագետների շարքին նվիրված մի կարևոր գործ եմ ուզում շեշտել, դա 1983 թվականին ստեղծած բազմաֆիգուր կոմպոզիցիա է, որը կոչվում է «Քննարկում»։ Այստեղ պատկերված են Իսկանդարյանի ժամանակակիցները, հայ կերպարվեստի կարկառուն դեմքեր, Արա Սարգսյանը, Գաբրիել Գյուրջյանը, Սարյանը, Սուրեն Ստեփանյանը, Հակոբ Կոջոյանը։ Ինչ են անում նրանք, ինչ են քննարկում նրանք, հասկանալու համար սա և այս բազմաֆիգուր կոմպոզիցիայի պատմական իմաստը պետք է անդրադառնալ, հիշել, թե ինչ էր արվեստը խորհրդային ժամանակներում, ավելի ճիշտ արվեստի կառավարումը։ Իսկ արվեստը խորհրդային ժամանակներում կառավարվում էր նկարիչների միության կողմից։ Սա մի բավական ավտորիտար կառույց էր, ինչպես գիտենք, որտեղ կար գեղարվեստական խորհուրդ, և միայն այդ գեղարվեստական խորհրդի որոշմամբ թույլտվությամբ էին ստեղծագործությունները անցնում ցուցահանդեսների, և արվեստագետները այսպիսով էին հարթում իրենց ճանապարհը։ Իհարկե, թվարկածս հայ արվեստագետները բարձրագույն պրոֆեսիոնալներ էին, սրանք մարդիկ էին, ովքեր նախ և առաջ հայրենասեր են, և իհարկե հաշվի առնելով անգամ այդ խորհրդային պրոպագանդայի կապանքները, իրանք անշուշտ շատ բան են արել, որպեսզի խորհրդահայ կերպարվեստը զարգանա, և իրենք զարկ են տվել շատ երիտասարդ արվեստագետների ստեղծագործությանը։ Եվ այս քննարկումը ըստ էության հենց պատկերում է մի այդպիսի դրվակ, երբ կարկառուն արվեստագետները հավաքվել են քննարկելու ինչ-որ հերթական ստեղծագործություն, որը ներկայացված է ցուցահանդեսի, և հենց սա է, որ Խաչատուր Իսկանդարյանի գործերը իրենց գեղարվեստական նշանակությունից զատ շատ կարևոր պատմավավերագրական նշանակություն ունեն մեզ համար։ Երևի թե չկա մի արվեստագետ, ով իր ստեղծագործական կյանքում ունեցած չլինի տխուր պատմություն կապված այն բանի հետ, որ ստեղծել է մի քանդակ և այն չի կարողացել մեծ մասշտաբի մեջ ձուլել և ըստ էության իրագործել։
Խնդիրը բարդ է։ Երբ մենք խոսում ենք մանր պլաստիկայի մասին, որի հետևորդն էր Խաչատուրի Սկանդարյանը, այստեղ բոլորովին այլ կանոններ են գործում։ Այստեղ արվեստագետը շատ ավելի ազատ է արտահայտելու թեր, ճաշակը, ոճը, մտքերն ու գաղափարները, զգացմունքները, թե տեխնիկական և նյութական առումով։ Բայց երբ մենք խոսում ենք մոնումենտալ արվեստի մասին, այստեղ առաջանում են խնդիրներ։ Մոնումենտալ քանդակագործությունը անպատճառ կապված է մեծ պատվիրատուի հետ։ Պատվիրատուն ոչ միայն ապահովում է քանդակի ստեղծման և ձուլման այդ խոշոր ծախսերը, այլև ապահովում է գաղափարական կողմը։ Անկախության ձեռքբերման հետ մեկտեղ մոնումենտալ քանդակագործության ասպարեզում հայ կերպարվեստը շատ մեծ վնասներ կրեց։ Շատ չմանրանալու համար այս խնդրի մեջ, որովհետև սա առանձին և լուրջ խոսակցության նյութ է, միայն արձանագրենք այն փաստը, որ ստացվեց այնպես, որ շատ արվեստագետներ կորցնելով խոշոր պետական պատվերը և դրա հետ մեկտեղ գաղափարական և թեմատիկ պատվերը, սկսեցին ստեղծագործել ինքնուրույնաբար իրենց ազատ մտահղացմամբ, բայց եթե արդեն խնդիրը հասնում է իրենց ստեղծած այս կամային ստեղծագործությունը ձուլելուն և մեծ մասշտաբների մեջ տեղադրելուն այս կամային վայրում, արդեն առաջանում է պատվիրատուի խնդիրը։ Խաչատուրի Սկանդարյանի կենսագրության մեջ տեղի ունեցավ մի այդպիսի դեպք, և դա կապված էր երկրաշարժի հետ։ Բոլորս լավ հիշում ենք, որ 88-ի աղետալի սպիտակի երկրաշարժից հետո Հայաստան էր այցելել Մայր Թերեզան։ Սա մեր նորագույն պատմության կարևորագույն էջերից մեկն էր, թե իր ողբերգականության և թե իր հումանիստական, հումանիտար գաղափարների առումով։ Մայր Թերեզայի կերպարը և ինքնին այդ հումանիզմի գաղափարը շատ հոգեհարազատ էր Խաչատուրի Սկանդարյանին։ Նա իր ուրույն մտահղացմամբ ստեղծեց Մայր Թերեզայի կերպարը։ Ցավոք սրտի արդեն նորանկախ Հայաստանում չգտնվեց մեկը, ոչ մասնավոր հովանավոր, ոչ իշխանության ոլորտում, ով կհովանավոր էր վարպետի կերտած Մայր Թերեզայի այդ ձուլման գործը, և պորտրետը այդպես էլ մնաց վարպետի արվեստանոցում։ Բայց պետք է ասել, որ սա Խաչատուրի Սկանդարյանի խոշոր ֆորմատի մեջ ստեղծած լավագույն դիմաքանդակներից մեկն է։ Եթե մտովի տեղափոխվենք Երևանի ամենահայտնի վայրերից մեկը, Իսահակյան փողոց, դրամատիկական թատրոնի և Պապլավոկի միջակայքում, կտեսնենք մի հուշարձան, որը նվիրված է Հակոբ Մեղապարտին։ Մենք հաճախ անցնում ենք հուշարձանների մոտով և չենք իմանում դրանց պատմությունը և նույնիսկ հեղինակներին։ Մինչդեռ այդ պատմությունը շատ կարևոր է և հետաքրքիր մեր պատմության և մեր քաղաքի զարգացման համար։ Բանն այն է, որ 1967 թվականին Նկարիչների միությունը մրցույթ էր հայտարարել Հակոբ Մեղապարտի հուշարձանի տեղադրման համար։ Այդ մրցույթը շահել էր ոչ այլ ոք, քան Խաչատուրի Սկանդարյանը, սակայն հուշարձանը տեղադրվեց միայն 1987 թվականին։ Պատահական չի, որ Հակոբ Մեղապարտի հուշարձանը տեղադրված է հենց Պետրատի շենքի առջև։ Հակոբ Մեղապարտը, ինչպես գիտենք, առաջին հայ տպագիր գրքի տպագրիչն էր։ 1512 թվականին նա Վենետիկում տպագրեց Ուրբաթագիրքը, և սա հայոց պատմության և հայ մշակույթի նշանակալի էջերից մեկն էր։ Խաչատուրի Սկանդարյանը շատ հետաքրքիր է լուծել այս հուշարձանը, նա պարզապես բոլորաքանդակ հուշարձանի ձևով չի մոտեցել խնդրին, այլ ստելայի ձևով է լուծել այդ հորինվածքը, այսինքն հարթ կանգնեցված մի կոթող, որին ռելիեֆի կերպով, ռելիեֆի ձևով պատկերված է այդ գործող անձը, և նա իր ծաղ ձեռքով մատնանշում է հենց Ուրբաթագիրքը, իսկ Ուրբաթագիրքը իդեպ իր բովանդակությամբ, իր տեքստերով, կարելի այսպես ասել, հմայիլի աղոթքներ պարունակող հմայիլի բովանդակություն ունի, և միգուցե սա խորհրդանշական է և խորհրդանշում է այն, որ հայ մշակույթը, հայ տպագրությունը, հայ գիրքը, հայ միտքը միշտ պահպանված լինեն բարի ուժերի կողմից և
պահպանեն հայ ժողովրդին։ Քանդակագործներից շատերի գեղարվեստական ժառանգության մեջ գեղանկարչությունը ոչ պակաս կարևոր, հետաքրքիր և արժեքավոր տեղ է գրավում, սակայն ստացվում է այնպես, որ հաճախ քանդակագործի գեղանկարչությունը նվազ ճանաչված է լինում։ Խաչատուր Իսկանդարյանը ասում էր, որ հայրենիքում նա հիմնականում քանդակում է, իսկ արտասահմանյան երկրներում նկարում։ Եվ իրոք այդպես էր։ Խորթային ցանկացած արվեստագետի համար օտարերկրյա ճամփորդությունները մի առանձնահատուկ նշանակություն ունեին, չէ՞ որ խորթային երկիրը փակ էր և պետության թողտվությամբ կազմակերպվող օտարերկրյա ճամփորդությունները արվեստագետների համար առիթ էին աշխարհ տեսնելու, շփվելու իրենց օտարերկրյա գործընկերների հետ և ի վերջո հագենալու նոր թարմ տպավորություններով, տեսնելու ուրիշ երկրների բնությունը, մշակույթը, ճարտարապետությունը և այլն, այն ամեն ինչ արվեստագետի համար շատ-շատ կարևոր է։ Ահա թե ինչու Խաչատուր Իսկանդարյանը, ինչպես և շատ ուրիշ քանդակագործների ճամփորդական գեղանկարչությունը մի առանձնահատուկ գեղարվեստական որակ է ներկայացնում։ Այն ինչպես որ նա մանր պլաստիկայի ասպարեզում դրսևորում է իր բացարձակ ստեղծագործական ազատությունը, իր ինտիմ հույզերը, զգացմունքները, այնպես էլ նկարչության մեջ։ Սրանք հիմնականում քաղաքային տեսարաններ են կամ բնանկարներ, և այստեղ ահա դրսևորվում է Խաչատուր Իսկանդարյան պլեներիստի տաղանդը, պլեներիզմ, այսինքն անմիջական բնորդից արագ պատկերված գործ, լինի դա քանդակ թե գեղանկար, որում որ արվեստագետը կարողանում է իմպրեսիոնիստների սկզբունքով անմիջականորեն ըմբռնել պահի գեղեցկությունը, լուսավորությունը, թրթռուն ձևերի փոփոխականությունը, փոփոխվող ստվերները և այլ և այլ։ Եվ այստեղ ինչ-որ առումով կապ է նշմարվում նրա այդ պլեներային ճամփորդական նկարների և անմիջականորեն արված մանր պլաստիկայի միջև։ Շատ-շատ երկրներով է ճանապարհորդել Խաչատուր Իսկանդարյանը և սա թերևս իր կենսագրության ամենանշանավոր կետերից մեկն է։ Հատկապես շատ են նրա նկարները, որ նա արել է Ճապոնիայում և յուրաքանչյուր քաղաքի ճապոնական բնության և ճարտարապետության այդ հմայքը կարողացել է վերարտադրել իր նկարներում և ի դեպ իր ճապոնացի գործընկերներից շատերը բավական բարձր են գնահատել Իսկանդարյանի այդ ստեղծագործությունները։ Շատ են նաև Մերձբալթյան Հանրապետություններում նկարված պլեներային աշխատանքները, Բուդապեշտում, թե Եվրոպայում, թե հարևելյան երկրներում Խաչատուր Իսկանդարյանը կատարել է բազմաթիվ հետաքրքիր գեղանկարչական աշխատանքներ։